Անկարայում նախագահթայի Բերդողանի ղեկավարությամբ կառավարությունն այսօր քննարկում է ռուս-ուկրաինական պատերազմն ու այդ համատեքստում դիտարկում Բոսֆորի ու Դարդանելի նեղուցները ռուսական եւ ուկրաինական ռազմական նավերի համար փակելու հնարավորությունը։ Նիստից դեռ մանրամասներ չեն հաղորդվում։ Թուրքիայի արտգործնախարարը նախորդային CNN Թուրքի եթերում հայտարարել է, որ ուկրաինայում ցավալված զարգացումները արդեն պատերազմի են վերածվել եւ Թուրքիան պետք է կատարի Մոդրոյի կոնվենցիա թեով ստացnats պարտավորությունները իսկ որը ուզմաններimizle askerlerimiz de değerlendirdik bu kuzbum rusistan'i harçakumu yığav menk ayn gnahatեցինk masnagetneri zinvorakanneri iravabanneri het himayn veratsvel e paterazmı khanaknerum phogotsnerum kogmerimichev lurch bahumneren sa 1 2 8-thain harçakum che razmakan gorzogut'yun che paterazmakan iravichak'ya geçici bir iki havadan saldırı değil 1936 թվականին ընդունված Մոնտրոյի կոնվենցիայի 19-րդ կետի համաձայն Թուրքիան պատերազմական իրավիճակում կամ նման վտանգի պարագայում իրավունք ունի սահմանափակել պատերազմող երկրների ռազմական նավերի անցումը իր վերահսկողության ներքո գտնվող Բոսֆորի եւ Դարդանելի նեղուցերով բացառություն են միայն ռազմակայան վերադարձող նավերը որոնք կարող են անարգել վերադառնալ ելման կետեր մեվլուտ Չավուշօղլուն հայտարարել է, որ Թուրքիան մինչ օրս հետևել է Սևծովյան նեղուցների ռեժիմը Կարգավորող կոնվենցիայի դրույթներին եւ այժմ էլ նույն դրամաբանությամբ է առաջնորդվելու։ Ավելի վաղ ճշտոնական Կիևը դիմել էր Անկարային խնդրելով փակել ռուսական նավերի անցումը միջերկրական ծովից դեպի Սևծով, քանի որ ռուսական ռազմածովային ուժերը սկսել էին ներխուժել Ուկրաինայի ջրային տարածքներ։ Այս ամիս նեղուցերով առնվազն 6 ռուսական ռազմանավ եւ 1 սուզանավ է անցել Շապատորը Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին Թուրքիայի նախագահի հետ հեռախոսազրույցից հետո Թվիտերում շնորհակալություն են հայտնել Ռեջեփ Թայպեր Դողանի նեղուցներով դեպի ծով ռուսական ռազմանավերի մուտքը փակելու համար։ Այնուհանդերս Անկարայից այս մասին վերջնական հայտարարություն դեռ չի հնչել։ Բրիտանական Financial Times-ը գրում է, թե նæգուծների փակումը ճամանապահ ազդեցություն կունենա Ռուսաստանի վրա, քանի որ Սևծովում արդեն իսկ ռուսական մեծ նավատորմկա։ Փորձագետների համոզմամբ Թուրքիայի հռետորաբանության փոփոխությունը խորհրդանշական է։ Կիևի ու Մոսկվայի հետ սերտ կապեր ունեցող Թուրքիան նախគինում էլə շատ զգուշավոր կեցված կընդունել Ռուսաստանին ճզայացնելու համար, գրում է Պարբերականը։ Ուկրաինա-Ռուսաստանի ներխուժման առաջին օրերից Թուրքիան այդ գործողությունները անընդունելի է համարել։ Աջակցություն հայտնելով Ուկրաինայի քաղաքական միասնությանը ինքնիշխանության ու տարածքային ամբողջականությանը։ Անկարան նաև պատրաստակամություն են հայտնել միջնորդ լինել Թուրքիա եւ Կիևի միջև կողմերին առաջարկելով բանակցություններ անցկացնել Թուրքիայում։ Թուրքիայի արտգործնախարարը նաեւ անդրադարձել է Ուկրաինայում բնակվող Թուրքիայի քաղաքացիների վիճակին, որոնց տարհանման համար Անկարա աշխատանքներ է տանում։ Նա նշել է, որ այժմ շուրջ 6600 հոգի տարհանման է ստացում։ Մարդկանց դուրսբերումը միշարք քաղաքներում շարունակվող ռազմական գործողությունների պատճառով շատ վտանգավոր է։ Չավուշօղլուի խոսքով նախագահ Էրդողանը, ինչպես նաև ինքը, parverabar հերախոսազրույցներ են ունենում Ռուս և Ուկրաինացի գործընկերների հետ, գործի դնելով դիվանագիտական ջանքերը գրাকী դաթարեցման և կողմերին բանակցությունների հրավիրելու համար։